Եթե ասենց խոսամ ինչի մասին եմ երազել փոքր ժամանակ, ուզում եի դառնալ հրշեջ փրկարար, շատ փոքր ժամանակ։ Ու գրեթե մինչև հասուն տարիքը դրա մասին երազում էի։ Բայց փորձը ցույց տվեց, որ դարձա ավելի շատ լեռնափրկարար, քան հրշեջ փրկարար, որտեղ ես նաև հիմա այս բան հանդիսանում եմ այմում գրանցված լեռնափրկարար։ Որտեղ լեռնագնացները իրենք դիմացկուն են, տեղանքին լավ ծանոթ են, ունեն այդ բոլոր սարքավորումները անվտանգության, հա, օրինակ մեր մոտ եղել է մի քանի դեպք, որ դեպքեր են պատահել լեռներում, առաջիններից այս լեռնագնացներն են գնացել օգնության։ Դպրոցում սիրածս առարկան աշխարհագրությունն էր, ու եկավ այն պահը, որ պետք է արդեն ընդունվեի համալսարան ու հենց աշխարհագրության գծով։ Ու քանի որ իմ կրթությունը ռուսերեն է, այս ռուսական դպրոցում եմ սովորել, այնտեղ միակ տեղը, որտեղ կար ռուսերեն եւ աշխարհագրություն հանձնել, այն ժամանակ սլավոնական համալսարանն էր, մեր համալսարանը։ Եվ ընդունվեցի туриզմի բաժին, հա, ճամփորդել այդ ակտիվությունը, ճամփորդությունը փոքրուց միշտ սիրել եմ։ Եվ համալսարանական տարիներին արդեն туриզմ սովորում էի, երրորդ կուրսում բախտ վիճակվեց, ընկերները հրավիրեցին այն ժամանակ որ գնանք լեռ բարձրանանք, դա 2009 թվականի ապրիլի 12-ն էր, երբ որ առաջ անգամ սար բարձրացա, լավ հիշում, զատիկի օրն էր նույնիսկ։ Ու այդ վերելքից հետո, որ մի անգամ, երկու անգամ բարձրացա, անդադ ուզում էի, պահանջում էի ընկերներից, ասում եկեք նորից եթանք, նորից, ու ստացվեց, որ այդ ժամանակ արդեն կողմնորոշվեցի ինչ եմ ուզում դառնամ, որ ոլորտով շարունակեմ, դա արդեն 20 տարեկանում գիտեի։ Ու դողության միջև շարժվում եմ։ Նույնիսկ անկեղծ գերազանց ուսանող չէի, բայց սիրում էի կային առարկաներ, որոնք սիրում էի, որոնցից մեկը հենց մարքեթինգն էր, ռեկլաման էր, այդտեղ դրա դիմաց ունեի հետաքրքրուն ինտերեսն ինչ որտեղ նաև դասախոսներից էլ է կախված, դա դու ինչքանով կսիրես այդ առարկան, եւ բախտս բերել էր այդ հարցում, Նոնե Ռաֆայելովնան էր մեր մարքեթինգի դասախոսը, ու այդ ինստիտուտի սովորած տարիների գիտելիքները ես արդեն օգտագործեցի, երբ արդեն հիմնեցի ակումբը ու այդ մարքեթինգ, հա, այդ մնացած այդ իմ ծանոթությունները, հա, այդ մարդկանց այդ հոգեբանություն էին կանցնում շատ, հա, այդ ամեն ինչը ինձ հետագայում ակումբի կայացման սկզբնական ընթացքում շատ օգնեց, որը ես միշտ խոստովանել եմ նաև մեր համալսարանի դահլիճում եմ խոստովանել, որ 21 թվականին ինձ պարգևատրում էին որպես սկզբունքները պահպանող համալսարանի սկզբունքները պահպանող ուսանողներից մեկը է։ Туриզմը ինքը լայն իմաստուն է, հա, կարաս դու աշխատես հյուրանոցում, կարաս աշխատես տուրկամպանիայում որպես մենեջեր, բայց այնց ակտիվ չլինես։ Ես այն ուսանողներից եմ, որ իմ մեջ ավելի իմ ստержնի մեջ կար այդ ակտիվությունը, հա, այդ ավելի շատ այնց ակտիվ туриզմի սիրահար էի ես։ Արկածային ոլորտում միայն ես շարունակեցի։ Ես ինքս ոնց որ գնացի դրան բացահայտեց ինձ, ոչ մեկը տարարկան չէր դասավանդում։ Եթե դուք գտնեք մարդ, ով կարող ամբողջությամբ բացատրի, թե ինչի համար են բարձրանում լեռներ, այդ մարդուն Նոբելյան մրցանակ է հասնում։ Դա անբացատրելի է, ես չեմ կարող կոնկրետ ասեմ, թե ինչն է ինձ դրդում ես սար բարձրանում։ Դա ինձ դուր է գալիս, լեռները կան, բնությունը կա, մենք բնության մի մաս ենք, ու լեռներն է բնությունն են, դրանով մեր ամեն մարդ կանչում է մեզ այդտեղ։ Ես չեմ կարող կոնկրետ ասած կոնցեպցիան ասեմ, թե մենք ինչի ենք սար բարձրանում կամ ես ինչի եմ ես կոնկրետ սար բարձրանում։ Ինձ դա դուր է գալիս։ Ես այնտեղ ինձ շատ ավելի կոմֆորտ եմ զգում, քան քաղաքում, կամ գրասենյակում, կամ մարդկանց հետ շփումների ժամանակ, հա, այնտեղ դա ավելի այնտեղ ուրիշ է։ Մենք մեր ոլորտի մարդիկ այդ աշխարհի մարդիկ են, հա։ Դա տենց կարամ բացատրեմ մեր լեռնագնացության գնալու ցանկությունը։ Գիտեք, ուսանող Արտյոմի ու դասախոս Արտյոմի մեջ շատ մեծ տարբերություն կա, որովհետև նախ ես այն ժամանակ շատ բավական երիտասարդ էի, շատ բան պատկերացում չունեի, իսկ հիմա ես արդեն ուսանողները տալիս եմ այն, ինչը որ ես այն ժամանակ գտնում էի, որ պակաս է մեզ, հա, որովհետև ուսանող Արտյոմը ինքը շատ միամիտ էր այն ժամանակ,
շատ բան չէր հասկանում, չէր պատկերացնում, բայց իսկ դասախոս Արտյոմը տալիս է այն ինչը, որ ինքը այն ժամանակ դրա պակասն է զգացել ու ուսանողների հետ շփումով, հա, աշխատել ուսանողների հետ, թե գնահատականների առումով, թե գիտելիքների առումով, հա, ես կարծում եմ, որ պրակտիկ գիտելիքները ավելի կարևոր են մեր ոլորտում, հա, այդ արկածային ոլորտում, քան այս թեորիան։ Իսկ մեր ժամանակ պրակտիկը գրեթե չկար։ Իսկ հիմա ես ուսանողներին տալիս եմ այն, ինչը որ իրանց համոզված եմ այն մարդիկ ում հետ որ այդ ստիարժանը կա, հա, այդ արկածային туриզմի, իրանք այդ ուղղությամբ կգնան, կշարունակեն ու համոզված եմ, որ մեծ հաջողություններ կունենան։ Շատ բան չի փոխվել։ Ես կարծում եմ, որ շատ բան չփոխվելը դա լավ է, որովհետև այն ժամանակ մենք լավագույն համալսարանն ենք համարվում, ու ես միշտ ամենտեղ բարձրաձայնում եմ, որ Ռաուն ամենալավ համալսարանն է, հիմա էլ եմ դա ասում, ու կարծում եմ, որ շատ բան պետք չի փոխվել, այն ժամանակ ես որպես ուսանող էի գալիս համալսարան, իսկ հիմա ես որպես դասախոս, ու կրկնակի պատասխանատվությունը որպես դասախոս ավելի մեծ է, քան այն ժամանակ որպես ուսանող, պատասխանատվությունը այդքան մեծ չէր իմ մոտ, կամ երևի չէի հասկանում, բայց հիմա որպես դասախոս բարձր մեծ պատասխանատվությամբ եմ համալսարան այցելում ու դա ինձ դուր է գալիս։ Եթե ես մեր համալսարանը նմանացնեմ որևիցե մի լեռան, ես կնմանացնեմ իմ երազանքի լեռանը, դա Հյուսիսային Ամերիկայում գտնվող Մակինլի լեռնագագաթն է, ամենաբարձր գագաթն է, դա իմ երազանքի գագաթն է, որ ես ուզում եմ բարձրանամ ու համոզված եմ կբարձրանամ։ Երբ լուսանկարով տեսա այդ լեռը, ինքը շատ գեղեցիկ էր, շատ տպավորիչ, շատ sense իրանից լեռ ներկայացնող լեռ է։ Իմ առարկան խիստ պրակտիկա, օրինակ ես իմ ուսանողներին գնահատական չեմ նշանակում, ու իրանց գնահատականը հենց արշավների, հա, այդ պրակտիկ դասերին գալն է։ Ես ինքս եմ մտածել, որովհետև թեորիապես մեր առարկային չարժի հենց գնահատական տալ։ Գնահատականն է բարձր գնահատական, դա այն ուսանողն է, ով սիրելով նվիրված գա կսպասի հերթական մեր պրակտիկ դասին։ Դա արշավներն է, եւ արշավները ինքնին բարդ չեն, միջինաբարդության են, որպեսզի ուսանողները ինտեգրվեն այդ հայքինգ մշակույթի մեջ, այնտեղ մենք պրակտիկ դասի ժամանակ մենք իրանց հետ անցնում ենք, թե ինչպես պետքա ճիշտ պատրաստվել, հա, հայքինգին, ուսապարկի, ոնց պետք է, ինչ պետքա լինի ուսապարկի մեջ, ինչպես պետքա քայլել, ինչպես պետքա տեղանքում կողմնորոշվել, հա, այդ ամեն ինչը մենք ես իրանց սովորեցնում եմ։ Ու իրանք շատ ովքեր որ դուր է գալիս բավականին էնտուզիազմով դա լսում են։ Իհարկե կան ուսանողներ, որ իրանց համար բարդ է, չուզենալով են գալիս, դա արդեն իրանք էլ են հասկանում, որ դա այդ իրանց ոլորտը չի, իսկ այն մարդիկ ում որ դուր է գալի, իրանք ուզում են շարունակեն այդ հայքինգները, որովհետև հայքինգը ինքը աշխարհում ընդունված է ու Եվրոպայում, ԱՄՆ-ում ամեն երկրորդը ճամփորդում է հայքինգ անում ու դա պետք է, չէ՞, ապագա սերունդների համար, որպեսզի իրանք ավելի առողջ, ավելի կազմվածքով տեսք ունենան մեծահասակ տարիքում, հա, թե կանայք, թե տղամարդիկ։ Լեռնագնացների մասին շատ ֆիլմեր են նկարահանում, հիմնականում դրանք կամ դոկումենտալ են, կամ իրական դեպքերի վրա նկարահանված ֆիլմեր են։ Ուղղակի ռեժիսորներին ինձ թվում է, որ հետաքրքրում է այդ մարդկանց լեռնագնացների այդ ինչեր են իրանք ընդունակ եւ ինչեր են պատրաստ, հենց բնության հետ կոպիտ ասած մարտնչելու ժամանակ էլի կամ դժվար իրավիճակում հայտնվելու կամ կյանքի մահ կռիվ տալու եւ դա քանի որ դա իրական դեպք է յուրաքանչյուր ռեժիսորին դա հետաքրքրում է ու իրանք ցանկություն առաջանում դա նկարահանել շատ կարեւոր է այդ համալսարանում ներդնել այդ արշավային մշակույթը որ ոչ միայն մեր ֆակուլտետի հա ուսանողները գնան արշավներ այլ ամբողջ համալսարանը այդ մշակույթը ունենա ճամփորդելը, հա, արշավելը բացի դրականից ոչ բացասական բան չի տալիս, միայն պետքա միշտ պահպանել անվտանգության կանոնները, որն էլ որ ես միշտ իմ ուսանողներին դրա մասին հիշեցնում եմ, որ պետքա միշտ պահպանել անվտանգության կանոններ, կլինի արշավից դուրս։ Ուրեմն 2024 թվականին շատ մեծ իրադարձություններ եղան, մեր ակումբի 10-ամյակներ, եւ մենք 10-ամյակի առիթով ունենք մի քանի լոկացիաներ
որոնք մինչ այդ հայկական խմբեր չէին եղել, որոնցից մեկը Հարավային Ամերիկայում Պերուի Մաչու Պիկչու գնալն էր, ճիշտ անհատներ եղել էին Մաչու Պիկչուում Հայաստանից, բայց որպես խումբ Հայաստանից չէր գնացել եւ մենք 24 թվականին ակումբի 10-ամյակի կապակցությամբ Հայաստանից 8 հոգանոց խմբով գնացինք դեպի Ինկերի կորուսյալ քաղաքի հետքերով դեպի Մաչու Պիկչու։ Շատ էպիկ եւ շատ տպավորիչ արշավ եղավ, այդ ժամանակ շատ գեղեցիկ էր։ Ու այդ ժամանակ մենք բոլոր տեղերով տարածում էինք, որ մենք Պերուում ենք, Մաչու Պիկչուում ենք, դրանից հետո այդ հիանալով այդ Մաչու Պիկչու այդ տեսարաններով, այդ ծանոթանալով իրենց մշակույթի հետ, մենք նաև այնտեղ բարձրացանք այն հայտնի Ծիածան լեռը, Rainbow Mountain, այդպես են անվանում, այնտեղ էլ ծածանեցինք մեր Հայաստանի դրոշը եւ ասենց հպարտ ուրախ վերադարձանք եւ դրանից մի քանի ամիս հետո մենք ուղևորվեցինք արդեն Հյուսիսային Աֆրիկա, Ատլասի լեռներ, մենք անվանեցինք այդ արշավը Բերբերյան առյուծի հետքերով արշավ եւ բարձրացանք Ատլասի լեռների ամենաբարձր Թուբկալ լեռնագագաթը եւ արշավեցինք նաեւ Սահարա անապատում, էլի ոնց ժամանակ էլի առաջին հայկական խումբն էինք, որ այդ նման ճամփորդություն կազմակերպեցինք այդ տարի, ու որից հետո արդեն հետևեցին հերթական խմբեր, որոնք պատրաստվում են էլի նույն ճամփորդություններով գնալ։ Այսինքն այդ հայտնի եւ հերու տեղեր գնալը Հայաստանում դառնում է քիչ-քիչ ավելի ակտուալ, որովհետեւ մարդիկ տեսնում են եւ իրենք էլ են ցանկություն առաջանում լինել այդ վայրերում։ Եվ հիմա, քանի որ Հայաստանում արշավային մշակույթը բավականաչափ զարգացել է եւ լիքը մարդիկ հնարավորություն են ստանում այդ լինեն այդ հայտնի վայրերում։ Իմ դասախոսական աշխատանքը Սլավոնական համալսարանում ինձ այնքանով է շատ sense ոգևորում, որտեվ ես համ ճամփորդում եմ, համ դասախոսում, հետո ճամփորդությունից իմ փորձից կիսվում եմ ուսանողների հետ, այսինքն ես պրակտիկ գիտելիքներ եմ նաեւ թեորիապես պատմում իմ անցած փորձից, կլինի վատ, կլինի լավ, ու դա բավականին հետաքրքիր է եւ ոգևորող է, որովհետեւ ես նկատում եմ, որ ուսանողներին դուր է գալի, որ ես օրինակ պատմում եմ օրինակ ինչ որ դեպք է պատահել լեռներում, ու այդ դեպքը կապում եմ իմ հետ կապված, հա, կլինի լավ, կլինի վատ, ու սեփական օրինակով, սեփական փորձով այդ ուսանողներին մատուցում եմ։ Հա, այդ ճանապարհորդող դասախոսի, հա, այդ օբրազը, հա, կերպարը բավականին ոգևորող է եւ համոզված եմ, որ կշատանան նման կերպարներ մեր համալսարանում։ Քանի որ ես ավարտել էի, հա, ռուս-հայկական համալսարանը, ես ամենտեղ միշտ ասում եմ, որ մեր համալսարանը ամենալավն է, դրա մասին բարձրաձայնում եմ, բայց դա այն խոսքերով էր երևում մի քանի մարդկանց մոտ, ու 2021 թվականին ես որոշեցի, ու քանի որ ես գիտեի ոչ մի համալսարան Հայաստանում դեռ դրոշը չէին բարձրացրել Արարատ լեռնագագաթ, համենայնպես ես այդ ժամանակ այդ վախտադրությամբ չգիտեի այդպես ինչ-որ դեպք, ես որոշեցի մեր համալսարանի դրոշը բարձրացնեմ Արարատի գագաթ։ Ես այդ ժամանակ կապնվեցի Արմեն Ռազմիկովիչի հետ եւ նման առաջարկ արեցի։ Ինքը ասենց շատ ողջորված դա ընդունեց այդ առաջարկը եւ մենք պայմանավորվեցինք, որ համալսարանում հանդիպենք, մանրամասն քննարկենք այդ ամբողջ ընթացքը եւ Արմեն Ռազմիկովիչը ինձ շատ ջերմ ընդունեց, մենք խոսեցինք այդ մասով, ասացի, որ դրոշ է պետք, ժամանակ համապատասխան ասոր դրոշ չկար, դեռ մի անգամից արագի մեջ կազմակերպեցին այդ դրոշը, հա, ու Արմեն Ռազմիկովիչի սենյակում մենք դա դրոշը բացինք, լուսանկարվեցինք եւ ցույց տվեցինք, որ այս դրոշը գնալու է Արարատի գագաթ։ Եվ մենք ուղղորդեցինք Արարատի դեպի Թուրքիա, դրանից մի քանի օր հետո, եթե հիշում եք, այն ժամանակ 21 թվականին դեռ այդ արկել սահմանները ամբողջությամբ չէին թույլատրում, դա այդ պանդեմիայի հետ կապված, COVID-ի հետ կապված, եւ մենք մեծ ճանապարհ ընկանք Բաթումիով եւ գնացինք դեպի Թուրքիա, հա, այդպես շրջան կազմեցինք, իջանք Բայազեդ ու Բայազեդում սկսեցինք մեր վերելքը։ Այդ ժամանակ 21 թվականին իմ բոլոր ես 10 անգամ բարձրացել եմ Արարատ լեռը, այդ ժամանակ մենք հանդիպեցինք իմ պրակտիկայում ամենավատ եղանակին Արարատի։
շատ բավականին ցուրտ էր, եղանակը վատ էր, ձուն էր գալիս, քամի էր ուժեղ, բայց այդ դժվար պայմանների դեպքում մենք բարեհաջող հասանք Գագաթ եւ այդտեղ միանգամից հենց հասա Գագաթ, ասա եկեք դրոշը բացենք, լուսանկարենք, քանի որ այնտեղ մի պատուհան էր բացվել, ամպրոտ չկար, միայն քամի էր։ Իսկ լեռներում գիտեք, այնտեղ պատուհանները, տենց եղանակային պատուհանները կարան արագ բացվեն, փակվեն, էլի վատ ոչ կայուն եղանակի ժամանակ։ Ու լուսանկարվեցինք, բավականին հաջող լուսանկարներ ստացան, բավականին լավ տեսանյութ ստացվեց։ Դրանից հետո ողջորված այդ ամեն ինչից մենք նաև դրա հաջորդ տարին ուղևորվեցինք Աֆրիկայի ամենաբարձր, Աֆրիկա մայրցամաք, ամենաբարձր գագաթը Կիլիմանջարո եւ Ռաուի դրոշը նաև բարձրացրեցինք Կիլիմանջարո լեռան գագաթի։ Համոզված եմ, որ ոչ մեկ նման բան չէր արել, նույնիսկ Հայաստանի երևի համալսարաններից ոչ մեկ համալսարանի դրոշը Կիլիմանջարո գագաթին չէր եղել, մենք առաջին եղանք, որը շատ տպավորիչ էր եւ ոգևորեցնող էր։ Ասեմ ինչն էր նաեւ ոգևորեցնող, որ երբ որ Ռաուի դրոշը հայտնվեց Արարատի գագաթին, դա նաեւ ուսանողների եւ դասախոսության կազմի մեջ էր դա մեծ ոգևորություն առաջացրել, հա։ Իրանց մարդկանց դուր էր եկել այդ իրավիճակը, դա նորություն էր, նորամուծություն էր ինչ որտեղ, ու ես դա զգում էի, որ ուսանողները ներկա եւ նախկին ուսանողները, դասախոսները բոլորը հպարտանում էին կարելի ասել, դրանով։ Ու դա ոգևորեց, որ մենք մեր Ռաուի դրոշը բարձրացնենք աշխարհի տարբեր գագաթները։ Ես մի քանի ամիս առաջ Հիմալայներում էքսպեդիցիա էի անցկացնում ու այնտեղ ես քայլեցի դեպի Էվերեստի բազային ճամբար եւ բազային ճամբարում էլ բարձրացրեցի մեր համասանի դրոշը, ինչպես նաեւ դրանից մի քանի օր հետո էլ արդեն բարձրացա Iceland Peak 5187 մետր բարձրության վրա, այնտեղ էլ մեր Ռաուի դրոշը ծածանեցի ու դա այս պայդրությամբ ամենաբարձր կետն է, որտեղ որ եղել է մեր համասանի դրոշը, բայց դա վերջը չէ, ես էլի պլանավորում եմ տարբեր գագաթներ ու համոզված եմ, որ այնտեղ նորից կծածանեմ ու համոզված եմ, որ մոլորակի ամենաբարձր լեռան գագաթին է կլինի մեր Ռաուի դրոշը։ Մեր համալսարանը ամենալավ համալսարանն է ըստ ինձ համարվում ու մեր համալսարանի ապագան կախված է մեր լավ որակով ուսանողներից, ովքեր որ կավարտեն, բայց կմնան հավատարիմ իրենց համալսարանին, ինչպես որ ես եւ իմ նման շատ ուսանողներ կան, որոնք մեկը ավարտելուց հետո միշտ ամենտեղ հիշատակում են մեր համալսարանը կամ աշխատում են համալսարանում կամ այլ ոլորտներում, բայց մեկը մնում են մնայուն համալսարանի արժեքներին, որովհետեւ մեր համալսարանը, ինչպես ես որ սովորում եմ, ասում են դա մի մեծ ընտանիք է եւ այդ ընտանիքը ես ամեն անգամ համոզվում եմ, որ դա մնայուն է, այդ ընտանիքի անդամները պետք է շատանան լավ նվիրյալ ուսանողներով։